ողջույն սիրելի բարեկամներ, այսօր ես ուզում եմ անդրադառնալ 19-րդ դարի ռուս գրող Նիկոլայ Լեսկովի վիպակին, որը զետեղված է նրա երկերի ժողովածուի այս առաջին հատորում։ Վիպակը կոչվում է «Պատկերված հրեշտակը» կամ «Դրոշմված հրեշտակը»։ Երկիմաստ է վերնագիրը, ռուսերեն հնչում է որպես «Զապիչիտլոննի անգել», այսինքն մի կողմից պատկերված է, մյուս կողմից կապիչած բառը, այսինքն կնիկ դրոշմ բառը, որովհետև սյուժեով իսկական սրբապատկերի վրա պետք է դրոշմ դրվի։ Վիպակը գրվել է 1873 թվականին, սյուժեն մոտապես հետևյալն է։ Այն պատմում է հին հավատ ունեցող, ոչ պաշտոնական հավատ ունեցող մի համայնքի մասին, որը շատ է պաշտում իր սրբապատկերները և հատկապես այդ հրեշտակի սրբապատկերը, որի հետ տեղի են ունենում հրաշքներ, թե դրական և թե բացասական իմաստով։ Եվ ահա իշխանության ներկայացիչը գալիս, ներկայացիչները գալիս են, խլում են այդ սրբապատկերը և այն դնում են եպիսկոպոսի, այսինքն պաշտոնական եկեղեցու, ուղափար եկեղեցու ներկայացիչի մոտ։ Եվ այդ համայնքի ներկայացիչները շատ են տխրում ու նրանց ուշքն ու միտքը այդ իրենց սրբապատկերը վերադարձնելն է, որովհետև շատ բարձ են, թանկ են գնահատում այդ սրբապատկերը, կյանքից ավելի թանկ։ Եվ մնացած սյուժեն այն մասին է, որ նրանք փորձում են հետևյալն անել։ Նրանք փորձում են ստեղծել կրկնօրինակը և հետո այդ կրկնօրինակը տանել և իսկական սրբապատկերը վերադարձնել։ Բայց կրկնօրինակ ստեղծելը նույնպես հեշտ բան չի, որովհետև նրանց հավատի համաձայն ցանկացած մարդ, լինի նույնիսկ կրկնօրինակ ստեղծող, ցանկացած մարդ իրավունք չունի սրբապատկեր նկարել։ Ցանկացած ինչ-որ մի նկարիչ չի կարող այդ սրբապատկերը ստեղծել, և նրանք փնտրում են վարպետներին, որոնք տիրապետում են ինչ-որ էզոտերիկ գիտելիքների, որոնք իրավունք ունեն այդ սրբապատկերը ստեղծել։ Եվ մի դրվակ, կենտրոնական դրվակ այդ վիպակի հետևյալն է, որ երկու հոգի, այն մարդը, որի անունից գնում է այդ պատմությունը, Մարկը և նրա ընկերը հայտնվում են իմաստունի կամ գուրուի, եթե արևելյան լեզվով ասեց, կամ չգիտեմ, սրբի խրճիթում, Պամվա անունով։ Եվ ամենակարևոր մասն է այն, թե ինչպես նրանք կոչում են, ռուսները այդպիսի մարդկանց կոչում են ստարեց, ոչ թե պարավ մարդ, ոչ թե միայն պարավ մարդ, այլ մարդ, որը դարձյալ ինչ-որ էզոտերիկ գիտելիքներ ունի։ Եվ երբ որ նրանք գնում են այդ մարդու հետևից, Մարկը հարցնում է Պամվային, ուր ես մեզ տանում։ Նա ասում է, ես ձեզ ոչ մի տեղ չեմ տանում, մեզ բոլորիս տանում է Աստված։ Եվ հետո այդ Մարկի ընկերը մահանում է, նա շատ է հերոսը գլխավոր այդ պատմության, շատ է տխրում և կշտամբում է, փորձում է կշտամբել Պամվային, բայց հետո հասկանում է, որ դա անիմաստ է, որովհետև ասում է, կոպտեմ նրան, նա ինձ կորհնի, ծեծեմ նրան, նա մինչև գետինը ինձ կխոնարվի։ Եվ գալիս է այդպիսի մի եզրակացության, այդպիսի Պամվայի նման, այդպիսի հեզությանը, հեզությամբ մարդուն հնարավոր չի հաղթել։ Եվ ևս մի գիծ, որը շատ կարևոր է, այնտեղ կա մի անգլիացի, որը գործատուն է այդ համայնքի, նրանք կամուրջ են կառուցում դեպր գետով, գետի վրայով։ Եվ այդ անգլիացին շատ դրական է նկարագրված ընդհանուր առմամբ, այսինքն նա շատ լավ մարդ է, նա հասկանում է այդ համայնքին, նա փորձում է ամեն ինչով օգնել նրանց, բայց հետաքրքիր է, որ նա ամեն ինչ այն ու ամենայնիվ անգլիացի լինելով փորձում է ռացիոնալ ձևով բացատրել։ Եվ երբ որ վերջապես Մարկը գտնում է այդ նկարչին, որը իրավունք ունի ստեղծել սրբապատկեր, փորձի համար անգլիացին տալիս է ուրեմն
մեկ այլ սյուժեով սրբապատկեր, ընդ որում այն սյուժեով, որը հարմար կլինի իրեն, եւ շատ գոհ է մնում նրա աշխատանքից, ասում է, դու կարաս նույն սրբապատկերը ավելի փոքր անես, եւ Սեբաստիանը, որը այդ նկարիչն է, այդ իմաստուն նկարիչն է, որը կարող է սրբապատկեր ստեղծել, ասում է, այո, իհարկե կարող եմ, իսկ դու կարող ես այնպիսի սրբապատկեր ստեղծել, որը կդառնա ապարանջան իմ կնոջ համար։ Ոչ, ասում է, չեմ կարող, որովհետև մենք ստեղծում ենք սրբապատկերներ հենց այդ ֆունկցիայով, եւ մատանի կամ ապարանջան մենք չենք կարող սարքել։ Ի վերջո լուծվում է այդ խնդիրը ինչ որ ձևով, բայց հետաքրքիր է, որ պատմվածքի, այսինքն պիպակի վերջում, երբ որ մեկնաբանում են, հա, լսողները, մարկին լսողները մեկնաբանում են, նրանք նույնպես տալիս են այն հրաշքներին, որոնք տեղի են ունենում, ռացիոնալ բացատրություն, փորձում են տալ ռացիոնալ բացատրություն, եւ մարկը նրանց հետ չի վիճում, ասում է, լավ, ձեր ասածն է, գուցե ես սխալվում եմ, իրականում ենթատեքստում նրա ասածը հետեւյալն է. չեք հավատում, մի հավատացեք, բայց ամեն ինչ ռացիոնալ ձևով հնարավոր չի բացատրել, ասում է, ներեցեք ինձ, ես գուցե տգետ եմ, իսկ դուք ճիշտ եք, բայց խորքում այն է, որ ռացիոնալ ձևով հրաշքները, որոնք առաջանում են հավատի միջոցով, դրանք հնարավոր չէ ռացիոնալ եղանակով բացատրել։ Լավ, մնացեք։